Անդրանիկ Փաշյանն ա զորավար։ Այն վաղ որ չէին թողում, ուջանցիկ բժիշկ Հարութի գլխավորությամբ բան են արել, բերել, դրել են արձանը ու պատվով պահակ են կայնեցրել։ Հիմա դաժե այն տարիները, որ երեխա է, ով երեխա է ունեցել, դրել են անունը Անդրանիկ։ Ուջան գյուղում տարեցները լավ են հիշում, երիտասարդներն էլ մեծերից են լսել ու պատմում են զորավար Անդրանիկի հուշարձանի գիշերով գյուղում տեղադրելու պատմությունը։ Գաղտնի է տեղադրվել, քանի որ Խորհրդային Հայաստանի ղեկավարությունը գտնվում էր Մոսկվայում։ Զորավար Անդրանիկի նույնիսկ անունը չէր հիշատակվում հայոց պատմության դասագրքերում, որովհետև ազգային ազատագրական պայքարը սովետական տարիներին համարվում էր ազգայնամոլության դրսևորում։ Այսօր արդեն հուշարձանն ընդգրկված է Ուջանի պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների ցանկում, դարձել է գյուղի այցեքարտը։ Ինչքան տուրիստ որ գալիս է Հայաստան, երևի մի 50%-ը գալիս են, նկարվում են, տենում են արձանը, գնում են։ Բազմաթիվ զբոսաշրջիկներ ու դպրոցականներ են գալիս այս և մյուս հուշարձանները տեսնելու, սակայն խորդուբորդ ճանապարհների փորձությունները հաղթահարելով։ Հենց M1 միջպետական ճանապարհից գյուղ են թեքվում, հանդիպում են տասնյակ տարիներ առաջ արված ասֆալտի հետքերին, բայց ապրիլից գյուղ է մտել ոչ թե այցելուների հերթական խումբը, այլ շինարարական տեխնիկան։ Ես արդեն 58 տարեկան տղա եմ, չեմ տեսել, որ մի անգամ ասֆալտ անեն։ Էսի որ հենց հիմի անում են, էսի ես չեմ իմանում, երևի պերևառոտ ա եղել երկիրը։ Մենք առաջնային արել ենք ֆրեզի աշխատանքը, ֆրեզ արած է։ Էսի լրիվ հիմնանորոգում պիտի անենք, էս պիտի քանդենք, նորից մենք շիբին, երկու տեսակ, երկու սլոյ ասֆալտ, սաղ հիմնանորոգում ու շատ որակով աշխատանք է արվում։ 3 կիլոմետր երկարությամբ, 7 մետր լայնությամբ ճանապարհը երկշերտ ասֆալտով է պատվելու, բայց մինչ այդ դեռ պետք է ավարտեն եզրաքարերի տեղադրման աշխատանքներն ու երբևէ գոյություն չունեցած մայթեր կառուցեն։ Մենք այս պահին շարել ենք բորդյուրը, սրա հետևը նորից եղնելու է բետոնյա բորդյուր ու այս հատվածը մայթ է, բրուշատկա պիտի շարեն։ Բրուշատնի մայթ է ստեղ նախագծով տված, ասֆալտ չէ, բրուշատկա։ Էս հենց սա պիտի մենք վերանորոգենք, էս բետոնները, սրանց վրա սա ռեշոտիկով ծածկվում է, որ էսի մայթ է եղնում։ Երեխա է, անցորդ է եւ այլն, եւ այլն, չգնի կանալը։ Հանրապետական կարգի ճանապարհը որոշ դեպքերը մեր համար ավելի հեշտ է կառուցելը, քան տեղական ճանապարհը։ Տեղական ճանապարհներն հիմնականում անցնում են բնակավայրերով։ Մեծ խնդիրներ կա ու բազմազան խնդիրներ կա, սկսած ոռոգման ջրից, սկսած ջրի հեռացման համակարգից, իրանց լուսավորությունը կամ ամեն ինչը փորձում են այդ ծրագրով անցկացնել։ Որակյալ ասֆալտապատման բոլոր նորմերը պահպանվում են, վստահեցնում է ճանապարհային դեպարտամենտի ինժեները։ Ուջանում լուսավորության հարցը վաղուց է լուծվել, հիմա սուբվենցիոն ծրագրով նաև ջրագծերի նորոգման աշխատանքներն են կատարվում, այնպես որ տարեվերջին ունենան ամբողջությամբ նորոգված ենթակառուցվածքներ, վստահեցնում են պատասխանատուները։ Դժվարին բաներ չունենք այդ օբյեկտում առայժմ, որ սկսել ենք դժվարին աշխատանքներն էլ դե պայմանավորված է, որ արդեն դեկտեմբերին մենք պետք է ավարտենք։ Եթե վերանորոգում ենք տվյալ բնակավայրին, դպրոց մանկապարտեզին անպայման մոտեցող ճանապարհները հետը վերականգնում ենք, անկախ նրանից կիլոմետրի մեջ կա, թե չկա։ Այդպես են վարվել նաև Փարպի, Ղազարավան գյուղերի ճանապարհները նորոգելիս։ Ուջանում ճանապարհի նորոգման պայմանագրով հաստատված արժեքը 490 միլիոն 580 հազար դրամ է։ Վարդուհի Արզումանյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։